Առաջինարիքի եթերում հետաքննական ռեալիթի հեռուստատեսության ոճով պատրաստված ականատես նախագիծն է, բարև ձեզ։ Մարդու պահանջները կարող են շատ ու քիչ լինել, բայց Homo sapiens-ը գիտակից մարդը չի կարող ոչ առանց մարդու, իր տեսակի միայնակ ու լքված։ Երբ նույնիսկ հարազատներն են դավաճանում, խափում, կեղծում, կյանքը վերածվում է անդադար ու ամեն վարքյան ընթացող պատերազմի։ Չհայտարարված պատերազմ իրական պատմության կենտրոնում այրին է ու մի ամբողջ բարեկամություն։ Նախորդ ծրագրում ձեզ ներկայացրեցին կեղծարար հարցի գործնեությունն ու բացահայտումները։ Վերհիշենք ու ներկայացնենք արդեն հետաքննության շարունակությունը։ Մինչև ականատեսի հիմնական պատմությունը լսելը, նախ ծանոթանանք մեր այսօրվա հերոսի հետ։ Այսօրվա ականատեսի առօրյան անցնում է լուռ ու տխուր, ոչ տուն ունի, ոչ բարեկամներ, դեռ մի բան էլ խաված ու լքված կյանքով է ապրում։ Սա նրա կենսակերպն է, բայց հույսի մի շող դեռ կա, ուժ ունի, պայքարում է։ Ականատեսի առօրյան ներկայացնելու համար մեզ ոչինչ չէր մնում, քան լսել Էմմա Ասատրյանի հիշողությունները։ Նա անցյալով է ապրում։ Նրա հիշողությունները հեռվում են, երբ ամուսինը ողջ էր, բնակարանը անորեն չէին խլել ձեռքներից։ Ամուսինս էլ շատ լավ անձնավորություն էր, շատ լավ աշխատում էր։ Հայրս ու Գարեգին նժդեհ դվայրոդնի եղբայրներ են։ Դա արդեն պարզ է, ինչ արյուն է հոսում իմ երակներում։ Նրա համար սկսվում է կյանքի մի նոր էտապ, նոր փորձություններ, խոչընդոտներ, որ 72 ամյա կինը մի կերպ է հաղթահարում։ Ես մի տարի 4 ամսվա ընթացքում ես երևի մի 15 տեղ փոխել եմ, որտեղ որ մի կերպ կարողացել եմ յոլա գնալ։ Մի տեղ մի քիչ երկար ապրելուց հետո զգում եմ, որ իմ հասցեով հետաքրքրվում են։ Ամուսինը տիկին է այն ուզածի պես է պահել, ոչինչի կարիք չի ունեցել։ Հիմա ամուսնու կարիքը շատ ունի, երազելով ու տխուր հիշողություններով պատմում ու համեմատում է կյանքի դժվարին փուլերը։ Ես շատ լավ կյանքով եմ ապրել եւ նենց բնավորություն հատկություն ունեմ, որ կարող եմ ամեն ինչին հարմարվել, բայց հիմա ահա որ վիճակի, անտանելի վիճակի հիմա կա։ Եվ ինձ թվում է, ես մի հատ փողոցում կգնամ։ Ռոպեներ անց կլսեք ականատեսի պատմությունը Սուսաննա Մարկարյանի անօրինությունների մասին, իսկ մինչ այդ Էմմա Պետրոսյանը հիշում է, թե ինչպես է խնամել նույն Սուսաննային, երբ նա փոքր էր։ Երբ որ ես երեխա եմ ունեցել, ինքը այդ աղջիկը եղել է 6 տարեկան, իմ գրկին է մեծացել Էջմիածնում։ Օծը տակասնողին է կծում, Էմման առօրյա դժվար իրավիճակներից ծրվելու համար մշակել է իր բաղադրատոմսը։ Ցանջատվեմ, ես ինքս ինձանով մտքերի մեջ ինձանով լինեմ, երբ որ ոտքս ցավում է, չեմ կարողանում քայլեմ։ Ականատեսին լավ ճանաչելու համար հաղորդման ավանդական բլից հարցերը։ Ազատ ժամանակ հիշողություններով, անցյալի հիշողություններով եմ ապրում։ Իմ քարքար խախոս ազնվություն։ Իմ սիրելի տեղը երեխաների շրջապատում։ Ինչ համար կարևոր է լավ շրջապատում։ Կարող եմ նույնիսկ առողջական ծայրահեղ վիճակում էլ օգնել ուրիշներին։ Երբեք չեմ անի վատ բան որևէ մեկի նկատմամբ։ Եթե լավը չկարողանամ ի վիճակի չլինեմ, վատն էլ երբեք չեմ անի։ Էմմա Ասատրյան 72 տարեկան մեր ամենախափված ականատեսը։ Հիմարը խելոքից առավել է, նա ինքն իրենից միշտ գոհ է, երբ խիղճը վերանում է, երբ կյանքում կարևոր ու անկարևոր մարդիկ ու նույնիսկ ծնողները դառնում են սովորական ու ոչ մեկի առջև հարգանք ու վախ չի լինում, մարդը դառնում է վտանգավոր, կարող է խաբել, սպանել, զրկել մարդկանց բնակարանի իրավունքից, կուտակել մի ամբողջ կարողություն ու երջանիկ ապրել։ Մեր այսօրվա հերոսը հավատում է կյանքի չգրված օրենքներին, որտեղ դատավորները որոշումներ չեն կայացնում, ոստիկանները չեն պայքարում արդարության համար ու չեն որսում մեղավորներին, և կյանքն է տալիս դասեր, դաժան դասեր։ Մինչև արդարությունը հաղթում է, տեսեք ինչ է կատարվում, ականատեսն է պատմում։